Ես չեմ ցանկանում Նիկոլ Փաշինյանի որևէ հայտարարություն մեկնաբանել։ Ես Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու զավակ եմ, 13 տարի ծառայել եմ Արարատյան Հայրապետական թեմում։ Հենց Նիկոլ Փաշինյանի պատճառով ինձ հեռացրել են թեմից, որովհետև երբ որ Նիկոլ Փաշինյանը Սուրբ Սարգիս եկեղեցի եկավ եւ հրահանգեց զեղչել Վեհափառ Հայրապետի անունը, մենք երիտասարդներով չզեղչեցինք հենց ինձ որպես Արարատյան Հայրապետական թեմի ծրագրերի համակարգող, Արարատմիության ատենապետ հեռացրեցին։ Երևի այսքանը էս պահին։ Ձեր քայլերով, այսինքն ապացուցել եք։ Այո, այո, ես կանգնած եմ Ուժեղ Հայաստան կուսակցության կողքին, Սամվել Կարապետյանի կողքին, որովհետև հենց նա հայտարարեց, որ կանգնած է եկեղեցու կողքին, հենց այդ հայտարարության պատճառով էլ, ինչպես տեսնում եք, նա դառավ քաղբանտարկյալ։ Իսկ տեղյակ եք հիմա ինչ տրամադրություններ են։ Չմեկնաբանեմ այս պահին։ Երիտասարդները եկեղեցու մեջ են, եկեղեցու կողքին են, Վեհափառ Հայրապետի կողքին են։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։